Ստեղ մեր մոտ չկանոնակարգված դաշտ է, պարոն Մարզպետ, ձեզ հանձնարարական, շատ շտապ ձևակերպում եք քաղաքականությունը ըստ այն քաղաքականության, որը որ մենք հիմա տարածքային կառավարման նախարարության բազայի վրա անում ենք։ Ինչ ինֆորմացիա ելակետային ձեզ պետք է, մենք կտրամադրենք։ Միջին հանրապետականը մենք էլ ենք անում, մենք հիմա մարզպետարանն ենք, բայց գիտեք ինչ, մենք կարանք ընդունենք մարզ, մարզից տարբերվում, ձմեռը շատ է, քիչ է, ձյան խնդիրը շատ է, քիչ է, կլիման սենց է, նենց, ասում եմ, գիտես ինչ, ես ես թվով տեղավորվում եմ, երբ որ ես հասկանում եմ, որ մարզպետարանում, համայնքներում որոշել են սակագինը ոչ բարձր դնեն, բայց իրանք բեր են վերցնում և նորմալ որակյալ այդ ծառայությունը մատուցում են, էլի բան է, բայց ոչ բեր ենք վերցնում, ոչ սակագին ենք դնում, ոչ կանոնակարգում ենք, ու անդադ հանրապետական բյուջեից գումար ենք ուզում։ Մենք էլ հիմա պարզ ձևակերպել ենք, չէ՞, ոնց ենք անելու։ Մենք յուրաքանչյուր համայնքին սուբսիդավորումը նայելու ենք հետևյալ պրինցիպով. Ոչ թե ամենախեղճին ամենաշատը, այ ամենագործանողին ենք ամենաշատը տալու։ Հիմա աղբանության մասով ձեր բոլոր թվերը դուրս է գալու վատագույնը հանրապետությունում, վատագույնը, և հավաքագրվան առումով, և սակագնի առումով, և կարգապահության առումով։ Կեղտի մեջ ապրում ենք, բազմաթիվ բաներ ունենք տեղում անելու, բողոքում ենք փողից, մյուսից, երբ որ ալարում ենք, կռանանք մի հատ այս տեղի քարը, որ անդադ ոտներից տակ ընկնում է, գցենք մի կում։ Մի բան պետք է հասկանաք, ներդրում բերելը, աշխատատեղ բերելը, դա մենակ կառավարության խնդիրը չի, դա առաջի հերթին խոշոր համայնքներում, ընդհանրապես գյուղական համայնքների մասին լեմի կոմ դնած, խոշոր համայնքների ղեկավարների խնդիրն է։ Եվ ինվեստիցիա գալիս է, չի գալի, ժամանակները փոխվել է, փոխանակ բիզնեսմենը մի հատ առիթ մանգա խնդրի մարզպետին, համայնքապետին այսօր հետը սպերերի վարա, հիմա վսյո, դուք պտի իրան տանեք պերերիվի, որ ինքը գա ձեր համայնքում բիզնես դնի։ Ուզ դրա, ստեղից մարզից դուրս եկած տղեկը, որոնք դուրսը հաջողության են հասել, որոնք ինչ-որ ձևի կապ ունեն իրաց երկրի հետ, գալիս են բարեգործություն են անում, բարեկամներին օգնում են, այդ ալիքի վրա պետք է իրանց ոգևորել, բերել ստեղ, իրանց մոտ բոլորի մոտ են տպավորությունը, որ ստեղ բիզնես անել անհնար է, տենց բան չկա։ Մենք բազմաթիվ արդեն հաջող օրինակներ ունենք, որ նոր բիզնեսներ են սկսել։ Եվ կախված նրանից, թե համայնքը, տեղական իշխանությունը, ինչքանով է ակտիվ ու ինչքանով է համարում դա իր գործառույթը, այդքանով այդ մարզում ակտիվություն կա թե չկա։ Օպտիմալացումը դա ինքնանպատակ չի, որևէ ցանտրամաբանական քայլ, որ մենք փող եկ անում ենք, բայց մեր երեխեքը, մեր քաղաքացիները դուժեն, տենց բան չկա։ Մենք ուղղակի ասում ենք ընտրամաբանական փող չծախսենք։ Սահմանամերձի նկատմամբ, որ յուրահատուկ վերաբերմունք առնելու, տեղ երկու խնդիր չկա։ Հակառակը, ես հիմա ուզում եմ հասկանամ սահմանամերձում երեխեքին, կրթական համակարգում մենք ինչ պրոբլեմ ունենք, ուսուցիչի ինչ խնդիր ունենք, ոնց եք դուք լուծումը պատկերացնում, պլյուս տեսա, դասերա, անում ենք, չենք անում։ Նայեք, չափազանց կարևոր է, որպեսի 10-15 տարի հետո նման խորհրդակցությունների որակը, բովանդակությունը փոփոխված լինի, մենք այսօր այդ երեխեքին պետք է կրթենք, որպեսի հաջորդ սերունդը, որը գա, մեզանից խելոք լինի, մեզանից ձելավոր, մեզանից ռացիոնալ լինի, մեզանից հայրենասեր լինի և այլն, և ավելի գործունյա։ Համաձայն եք, չէ՞։ Հիմա դա չափազանց կարևոր բան է, այդ թվում է էֆեկտ չի տալի, տենց բան չկա։ Ինչ ենք անում, որպեսի սահմանամերձ համայնքներում մենք ժամանակակից լավ մակարդակի կրթություն տանք մեր երեխաներին։ Դուք ունեք գույք հագրած օրինակի համար սահմանամերձ գյուղերին, ի՞նչ է պետք, կոմպյուտեր, ինտերնետ և այլն, որ ընդ է տեսադասեր։ Վարչության պետի հետ ընտրում եք սահմանամերձ գյուղերը, կապի նախարարին ասում եք, այստեղ կարում ես սենց ինտերնետ անցկացնես, ինձ ասում եք, ի՞նչ է պետք, որպեսզի այդ գյուղերում օրինակելի տեսադասեր կազմակերպենք, որպեսզի այդ երեխեքը 9-ից 6-ը, 9-ից 4-ը ընդեղ գնան զբաղվեն։ Պետք է համայնքապետերը, մեր գործընկերները հասկանան, որ համայնքի զարգացման ծրագիրը հիմնականում խոշորների մասին եմ ասում, ինվեստորը կգա թե չէ, ձեր քաղաքում աշխատատեղ կլինի թե չէ, կյանքը կփոխվի թե չէ, կախված է նաև թե դուք ինչքանով եք որակյալ փաստաթուղթ կամ առաջարկություն անում ինվեստորին։
ձեր համայնքի ներդրումային ծրագրերը, աշխատատեղերը ձեր պատասխանատվությունն է։ Կարծում եմ մենք յուրաքանչյուր հաջորդ հանդիպմանը պետք է ֆիքսենք, որ որակը մեր խոսակցության, պրոֆեսիոնալիզմը մեր խոսակցության փոխվում է։ Ու յուրաքանչյուրս մեր պրոֆեսիոնալիզմի, մեր հմտությունների վրա պետք է աշխատենք։ Ամբողջ աշխարհն է տենց։ Այսօր որևէ մակարդակի առաջի դեմք չկա, լինի ամենախոշոր նավթի ընկերությունը, որը ամեն օր ինքը իր վրա աշխատելու խնդիր չունի, որտեղ չես աշխատում